Ռուսաստանից Հայաստան մատակարարվող բնական գազի շուրջ խոսակցությունները սկիզբ առավ Փաշինյան-Պուտին ապրիլ-մեկյան հանդիպմանը։ Հիշում եք, Պուտինն այն ժամանակ Հայաստանի գործադիր ղեկավարին հիշեցրեց, թե ինչ գնով են գազը մատակարարում Հայաստանին եւ ինչ գնով են վաճառում Եվրոպային։ Դուք գիտեք, էներգակիրների գները, օրինակ գազի գինը Եվրոպայում անցնում է $600 1000 խորանարդ մետրի դիմաց, իսկ Ռուսաստանը գազ է վաճառում Հայաստանին $177.5 1000 խորանարդ մետրի դիմաց։ Տարբերությունը մեծ է, տարբերությունը էական է։ Այս հայտնի ու լարված հանդիպումից հետո իշխանական թևը տարբեր փորձագետներ սկսեցին դեպի Հայաստան գազի հնարավոր այլընտրանքներից խոսել։ Շրջանառվեցին Իրանից, Թուրքմենստանից, նույնիսկ Ադրբեջանից գազ ներկրելու տարբերակները։ Այս մասին պաշտոնական տեսակետ էլ հնչեց։ Ադրբեջանից, Թուրքմենստանից, չգիտեմ, Պարսկստանից, բոլոր այն հնարավոր երկրները, ովքեր որ գազ են վաճառում եւ ենթակառուցվածքները թույլ են տալիս, որ մենք այդ երկրներից գազ գնենք։ Իշխանական թիմից այս լուրն էլ հայտնեցին, թե 2023-ին ըստ հավաստի տեղեկությունների Հայաստանը մոտ 2 ամիս այրել է ադրբեջանական գազ։ Պատմությունը հետևյալն է. այդ ժամանակ գազամատակարար խողովակների վրա վերանորոգման աշխատանքներ անելու պատճառով Ռուսաստանից գազ չէր մատակարարվում Հայաստան, եւ իրավիճակից ելնելով Գազպրոմը ձեռք է բերել ադրբեջանական գազ ու մատակարարել Հայաստան։ Իշխանական նախկին падգամավորներից հայտնել են, թե կա տեխնիկական հնարավորություն Ադրբեջանից Հայաստան գազ հասցնելու համար։ Նույնիսկ գազի փոխարինման ճանապարհները կամ այլ երկրներից գազ ներմուծելու ճանապարհները կարող տարբեր լինեն։ Շատերը խոսում են, որ մի քանի ամսվա մեջ հնարավոր է սա Ադրբեջանից գազամուղ կառուցել, այդ գազամուղը գա, այդ գազը ստանալ, բայց այստեղ մենք Գազպրոմ արտերիայի հարց ունենք, որը այս պահին ռուսական բան ունի։ Արդյոք դրա փոխարինելու հարցը լինելու իրավական հարցեր կան այդտեղ եւ այլն։ Այսինքն այդ ճակատագիրները, որոնք առաջանում են այս իրավիճակում, բավականին շատ կարող լինեն։ Տեղեկություն կա նաև, որ 2021-ին ռուսական գազը կարճ ժամանակով Հայաստան է հասել Ադրբեջանի տարածքով, երբ Ռուսաստանում գազատարի վերանորոգում էր ընթանում։ Այդ դեպքում, ըստ մասնագետների, գազը ռուսական էր, ոչ թե ադրբեջանական։ Ադրբեջանը պարզապես տարանցման երկիր էր։ Ընդհանրապես Ադրբեջանից Հայաստան հնարավոր գազի մատակարարման գնի վերաբերյալ որևէ պաշտոնական առաջարկ հրապարակված չէ։ Դրա համար անհրաժեշտ են քաղաքական համաձայնություններ ու պայմանագրեր։ Ոլորտի պատասխանատուները հիշում են նաև ԽՍՀՄ տարիներին եւ անկախության առաջին շրջանում Ադրբեջանի տարածքով Հայաստան գազի մատակարարման մասին, սակայն դա մինչև Ղարաբաղյան հակամարտությունն էր։ Հետո այդ մատակարարումները դադարեցին։ Հարց են տալիս վերլուծաբան տնտեսագետները հիմա, երբ Հայաստանի եւ Ադրբեջանի միջև ամորֆ են հարաբերությունները, ռեալ չէ ռուսական կապույտ վառելիքից զրկվելու դեպքում հետո էլ Ադրբեջանը Հայաստանին փաստի առաջ կանգնեցնի ու հրաժարվի գազ մատակարարել։ Ալիևն ինչպես խոստացել էր, ի կատար ածեց Նախիջևանի Օրդուբադում այսպես կոչված արևմտյան Ադրբեջան վերադարձի փառատոնը։ Հենց Ադրբեջանի նախագահի աշխատակազմից պետության փողերը ողողեցին այդ ծրագիրը, որի նպատակն է սերմանել ադրբեջանցիների մեջ այն թեզը, թե իրենք Հայաստանում ապրելու իրավունք ունեն, ավելին, խոստացել են Հայաստան վերադարձողներին $70,000 չափ գումար տալ։ Եթե լինի նման հնարավորություն եւ Հայաստանի Հանրապետությունը Ադրբեջանի Հանրապետություն վերադարձող ընտանիքի յուրաքանչյուր անդամի հաշվով փոխհատուցում վճարի 70,000, Հայաստանից էլ 500,000-ից ավել մարդ կգնա։ Անվտանգային ռիսկեր կարող են պարունակել իրենց մեջ, եթե ադրբեջանցիները գան տնավորվեն Հայաստանում։ Փորձագետն իր ծննդավայրի օրինակն է բերում ու շեշտում. լուրջ խնդիրներ կարող են առաջանալ, եթե օրինակ Հայաստան մի գյուղական համայնքում, որտեղ նաև ադրբեջանցիներ են բնակվում, ընտրություններ անցկացվեն։ Այսօր Սիսիանի ժողովրդագրական վիճակին նայելով, եթե այդ ադրբեջանցիները վերադառնան, իսկ այստեղ վերադառնալ ցանկացողների թիվը 11,476 է, վերջին անգամ իրենց հրապարակված թվով։ Եթե այդ մարդիկ վերադառնան, մենք արդեն 2031 թվականի Սիսիան համայնքի հավաքական ընտրությունների ժամանակ առնվազն ունենալու ենք երկրորդ խոշոր մեծ խմբակցություն, եթե ոչ ունենալու ենք ադրբեջանցի համայնքապետ։ Որքան էլ հայաստանյան իշխանությունները ֆեյք են համարում ու հերքում ադրբեջանցիների Հայաստան վերադարձի մասին տեղեկությունները, այդ երկրի իշխանությունները ավելի են ակտիվացնում օնլայնում Հայաստան վերադառնալու նարատիվը։ Շաբաթվան մեջ չկա շաբաթ մի քանի միջոցառում չունենան։ Ըստ որում խոսքը գնում է բավականին բազմամարդ եւ պետական ֆինանսավորումով, պետական կառույցների ներգրավմամբ կազմակերպող միջոցառումների մաս։ Մենք երբեք չենք մոռանա, թե ինչ են արել հայ օկուպանտները մեր ժողովրդի եւ մեր քաղաքների հետ, ինչպես նաեւ 65 մզկիթների ոչնչացումը։ Ալիևը չէր կարող կրկին չհիշատակել հայերին ու հպանցիկ հեգնանքով չվիրավորել մերոնց։ Հայերը խոզեր եւ այլ կենդանիներ են պահել մզկիթներում, եւ Ադրբեջանը երբեք չի մոռանա դա։
Ալիևի Հայաստանի իշխանությունների առջև դրված նախապայմաններից մեկն էլ հենց ադրբեջանցիների վերադարձն է, եւ դա ըստ փորձագետների սկիզբ է դրվել դեռ 2004-ին, իսկ Վաշինգտոնյան նախաստորագրված փաստաթղթով ըստ վերլուծաբանների պայմանավորվածություն է ձեռք բերվել, որ այն պետք է կյանքի կոչվի։ Անցյալ տարի 2025-ին Հայաստանում այլ երկրների քաղաքացիների մասնակցությամբ արք ու վաճառքի 4413 գործարք է իրականացվել, որոնցից 4-ը Թուրքիայի քաղաքացիների մասնակցությամբ։ Կադաստրի կոմիտեից տեղեկացրել են, որ 2026 թվականի հունվար-ապրիլ ժամանակահատվածում Թուրքիայի քաղաքացիներն անշարժ գույքի գործարք չեն իրականացրել։ Աղքատության մակարդակը նվազել է, աշխատավարձերը բարձրացել են։ Սրանք ֆինանսների նախարարության պնդումներն են։ Ըստ պաշտոնական տվյալների նախորդ տարի Հայաստանում միջին ամսական անվանական աշխատավարձը կազմել է 303.140 դրամ, վարձու աշխատողների թվաքանակն էլ կազմել է 795.212 մարդ։ Աշխատավարձի աճին հիմնականում նպաստել են առևտրի, կրթության, մշակող արդյունաբերության ոլորտներում աշխատավարձերի աճերը։ Աշխատավարձի բարձր աճեր են գրանցել նաև գյուղատնտեսության վարչական ծառայությունների փոխադրումների ոլորտում։ Գործազրկությունը նվազել է 0.6%-ային կետով, կազմելով 12.8%։ Մինչ ֆինանսների նախարարությունից հայտարարում են, որ գյուղատնտեսության ոլորտում աշխատավարձերը բարձրացել են, կենտրոնական բանկից զգուշացնում են, Հայաստանում արտահանման խնդիրներ կան, որոնք հանգեցնելու են մի շարք ապրանքների գների անկմանը։ Ու այս տեսանկյունից առաջին հերթին հարվածի տակ են հայտնվում գյուղատնտեսները, ովքեր ամբողջ տարի մշակած արտադրանքը չեն կարողանում ոչ արտահանել, ոչ էլ ներքին շուկայում սպառել։ Գնաճն էլ Հայաստանում շարունակում է արագանալ։ 2026 թվականի երկրորդ եռամսյակում Հայաստանում 12-ամսյա գնաճը շարունակել է ձևավորվել նպատակային թիրախից բարձր մակարդակում, մայիսին կազմելով 4.2%։ Միևնույն ժամանակ էականորեն աճել է նաև 12-ամսյա բնականոն գնաճը, հասնելով 5.1%։ Գնաճը որոշակիորեն արագացել է հիմնականում պայմանավորված արտաքին հատվածից փոխանցվող գնաճային ազդեցություններով, ներքին պահանջարկի ընդլայնմամբ, ինչպես նաև որոշակի ժամանակավոր գործոնների ազդեցությամբ։ Տնտեսական հիմնական միտումներին զուգահեռ ազգային ժողովում ներկայացվեց նաև Լեռնային Ղարաբաղից տեղահանված ընտանիքների բնակարանային ապահովման պետական աջակցության ծրագրի ընթացքը։ 2026 թվականի մայիսի 31-ի դրությամբ ծրագրի շրջանակում սերտիֆիկատ է ստացել 6444 ընտանիք։ Հավաստագիր ստացած ընտանիքների կազմում ընդգրկված է 26432 անձ։ Ընդլայնվել է նաև բնակավայրերի ցանկը, որտեղ բնակարան կամ տուն գնելու համար մեկ անձին տրամադրվող սուբսիդիայի չափը 3 միլիոնից դարձել է 4 միլիոն դրամ։ Եթե մինչ այդ 4 միլիոն դրամանոց աջակցությունը նախատեսված էր 452 բնակավայրի համար, ապա փոփոխություններից հետո այդ թիվը հասել է 611։ Կադաստրային քարտեզների անճշտությունների շտկման եւ դրանից բխող սեփականության իրավունքի գրանցման հարցում քաղաքացին այլևս մենակ չէ։ Պետությունը խոստանում է կանգնել նրա թիկունքին։ Իսկ եթե ավելի պարզ, ապա կադաստրի կոմիտեն այսուհետև քաղաքացիների դիմումների հիման վրա կկարողանա վարույթ հարուցել եւ զբաղվել տվյալ հատվածում կադաստրային քարտեզների շտկման գործով։ Նոր օրինագիծը կընձեռի այդ հնարավորությունը։ Իսկ մինչեւ այս քաղաքացին ինքը պետք է թակեր տարբեր կառույցների դռները, հավաքեր փաստաթղթեր, գտներ մասնագետներ եւ հաճախ նաեւ թիմեր դատարան ճշտգրտված քարտեզների հիման վրա իր սեփականությունը գրանցելու համար։ Ինչ քայլեր պետք է կատարի քաղաքացին այսօր դրա համար։ Պետք է նախ պատվիրի չափագրություն որակավորված անձից։ Հետագայում այդ հայտակագիծը ներկայացնի համայնքին, որպեսզի համայնքը հաստատի, որ այո, այն ինչը որ չափել եք համաձայնություն եմ տալիս համապատասխանում է իրականությանը։ Այն դեպքում, երբ այս ամբողջական փաստաթղթերից թեկուզ եւ մեկը բացակայում է, ենթադրենք մեկ սեփականատիրոջ կամ մեկ գրավառուի համաձայնությունը չկա այդ ուղումը կատարելու համար։ Վարչական մարմնի ձեռքերը ըստ էության կապվում են։ Օրենքում կատարվելիք փոփոխություններով նախ սահմանվում են պայմանները, երբ կադաստրային քարտեզի ուղումների համար պետք չէ լինելու հարևանի թույլտվությունը։ Օրինակ, եթե հարևանը մահացել է եւ չեն նշանակվել ժառանգներ, ըստ այդմ չկա համաձայնություն տվող անձը։ Կամ եթե հարևաններից մեկը հիմքերի բացակայության պայմաններում պարզապես համաձայնություն չի տալիս կադաստրային քարտեզը ճշգրտելու համար։ Ես դիմել եմ իմ հողի
քարտեզագրության համար, ճշգրտելու համար, մյուս հարևանը ինչ է անում, ինչ է տեղի ունենում, այսինքն ճշգրտում եք իմը, բա կողքի հարևանի դեպքում, երբ որ ոչ դիմում է, ինչ է տեղի ունենում իր հետ։ Եթե հարևանը չի տալիս համաձայնությունը, բայց այդ հիմքերը կան, մենք օրենքով ամրագրել ենք, որ վարչական մարմինը կաշկանդված չէ անգամ համաձայնություն չունենալու պարագայում, բայց հիմքեր փաստեր ունենալու պարագայում ուղղի այդ կադաստրային քարտեզը։ Օրենսդրական փոփոխությունների շնորհիվ նաև նվազելու է պետական կառույցների շրջանակը, որոնց դուռը պետք է գնա քաղաքացին իր սեփականության սահմանները ճշգրտելու եւ սեփականության գրանցում իրականացնելու համար։ Մենք նախագծով այդ առաջի փուլը համայնք տանելու հատակագիծը հաստատելու հանել ենք, այսինքն միանգամից բերում ներկայացվում է կադաստրի կոմիտե վարչարությունը իրականացնելու համար եւ այն դեպքերում են համայնքի համաձայնությունը պահանջվելու, եթե օրինակ ուղղվող հողամասը համայնքի հողի հետ սահմանակից է։ Սեփականությանն առնչվող եւս մեկ օրենքի նախագիծ էլ կար խորհրդարանի սեղանին։ Խոսքը հետադարձ հիփոթեկի հնարավորություն տվող օրենքի մասին է։ Եթե քաղաքացին հասել է իր կենսաթոշակային տարիքին եւ ունի իրեն սեփականության իրավունքով պատկանող գույք, բնակելի նշանակության, բնակելի տուն, բնակարան, ամառանոց, վերջինս հնարավորություն ունի բանկի կամ վարկային կազմակերպության հետ կամ թեկուզ այլ երրորդ կողմի ներգրավմամբ կնքելու պայմանագիր, որով կգրավադրի իրեն սեփականության իրավունքով պատկանող գույքը եւ դրա գնահատված շուկայական արժեքի դիմաց կստանա ամեն ամիս որոշակի պարբերական վճարումներ։ Մենք պիտի մեր թոշակառուների համար պաշտպանիչ մեխանիզմներ մտածենք, որպեսզի իրենց շահերը մաքսիմալ պաշտպանված լինեն, որ այնպես չստացվի, որ տոկոսներ են բարձր են հաշվել, որ այնպես չստացվի, որ անշարժ գույքի արժեքը իրականից ցածր է գնահատվել կամ վերջում իրենց մահվանից հետո այդ գույքը ջրի գնով վաճառվել է չգիտես ում։ Հետագայում մահացած կենսաթոշակառուի ժառանգները կարող են 6-ամսյա ժամկետում մարել այն ֆինանսական պարտավորությունները, որոնք ունեցել է իրենց իրավանախորդ կենսաթոշակառուն կամ էլ գույքը կփոխանցվի բանկին։ Կիևյան կամրջի հիմնանորոգումը նոր է մեկնարկել, սակայն դրա հետևանքները արդեն զգացվում են ամբողջ մայրաքաղաքում։ Հարակից եւ այլ ընտրակային փողոցները առավոտյան ժամերին գերծանրաբեռնված են։ Քաղաքի տարբեր հատվածներում ձևավորվել են երկարատև խցանումներ, իսկ բազմաթիվ վարորդներ ստիպված են եղել սովորականից զգալի ավելի շատ ժամանակ անցկացնել ճանապարհին։ Մասնագետների կարծիքով նման վիճակը որոշակիորեն կանխատեսելի էր։ Չփակող հատվածների պայմաններում ենք ականատես լինում ավելի խցանումների, խնդիրների եւ այս առումով կարելի է կանխատեսել, որ կամուրջի փակումը կհանգեցնի իր հերթին նմանատիպ խցանումների առաջացման այն առումով, որ արդեն բնականաբար վարորդների կողմից տվյալ հատվածը շրջանցելու համար պետք է ընտրվեին շրջանցող այլ ուղղություններ։ Այս առումով որոշակիորեն կանխատեսում կար։ Իսկ այդ այլ ուղղություններ ընտրելը իր հերթին կբերեր այլ ուղղությունների ծանրաբեռնմանը։ Միևնույն ժամանակ փորձագետները նշում են, որ եթե կամրջի տեխնիկական վիճակը պահանջում էր անհապաղ միջամտություն, ապա աշխատանքների իրականացումը նաև անվտանգության հարց է։ Սակայն քննարկումների կենտրոնում հայտնվել է ոչ միայն վերանորոգման անհրաժեշտությունը, այլ դրա կազմակերպման եղանակը։ Ըստ փորձագետների հնարավոր էր ուսումնասիրել փուլային աշխատանքի տարբերակը, առնվազն որոշ հատվածներում երթևեկությունը պահպանելու նպատակով։ Որոշակի առումով, եթե դրամաբանական տեսակետից մոտենանք, կարծում եմ պետք է գոնե ստեղծվել հնարավորություն առնվազն ուղեմաս փակելու գոնե, որը որոշակի առումով այսպիսի գերծանրաբերություն այլ փողոցների վրա չէր առաջացնի։ Նման մասշտաբի սահմանափակումներից առաջ ըստ փորձագետների անհրաժեշտ է մանրամասն գնահատել շրջանցիկ ճանապարհների թողունակությունը եւ հասկանալ, արդյոք դրանք ի վիճակի են սպասարկել լրացուցիչ տրանսպորտային հոսքեր։ Հակառակ դեպքում խնդիրը պարզապես մեկ հատվածից տեղափոխվում է մյուսը։ Պատասխանատուների խոսքով ծրագրի ամենաբարդ եւ ժամանակատար հատվածը դեֆորմացիոն կարերի ամբողջական փոխարինումն է, որոնց թիվը հասնում է մոտ 9-ի, ինչը կամրջի անվտանգության համար առանցքային նշանակություն ունի։ Տեխնոլոգիապես ինչ է հնարավոր է կարել զուգահեռաբար, բայց ամենակարևորն ինչ է, որ չեն անում հենց հիմա։ Դա կապված է բացված մակերեսների հետ, այն մակերեսների հետ, որ նույնիսկ մետաղն է բացվել, այնտեղ մշակման է դիսկոստոպ նյութերով պետք է մշակվել, այսինքն քանի դեռ ջուրը, անձրևաջուրը
քաշելու աներքեր, այսինքն եթե մոստը բաց է, այս պահին բացում են, հիմա արդեն սկսել ենք հեսօր անձրև կա, երբ ջուրը տանելու աներքեր, այդ աշխատանքը դառնում անիմաստ։ Կիևյան կամրջի վերանորոգումը ըստ մասնագետների դեռ ամիսներ շարունակ կազդի մայրաքաղաքի երթևեկության վրա, սակայն այս վիճակը նաև հիշեցնում է, որ ժամանակին չվերանորոգված ենթակառուցվածքները վաղ թե ուշ կարող են ավելի լուրջ խնդիրների եւ վտանգների պատճառ դառնալ։ Մինչև քաղաքային իշխանությունները խոստանում են աշխատանքներն ավարտել հնարավորինս սեղմ ժամկետներում, վարորդներն ու ուղևորները ստիպված են լինելու համակերպվել նոր երթևեկային իրականության հետ, հույս ունենալով, որ ժամանակավոր անհարմարությունները կբերեն ավելի անվտանգ եւ հուսալի կամուրջ ունենալուն։ 1 2 3 4 5 6 Արմավիրում արտակարգ դեպք է եղել։ Շահումյան բնակավայրի Նավասարդյան փողոցում գտնվող տան մոտ կառուցված թշնագոմերում դեռևս անհայտ կենդանիները հոշոտել են 150 հնդկահավ ու 30 բադ։ Կենդանիները այդ տան թոշակառու ամուսինների փոքրիկ տնտեսություններն էին, վարկով էին ձեռք բերել։ Իսկ ըստ շունա ինչա Ես տենց եմ մտածում, որ սուրյով շուն է ասել։ միշտ իսկ գյուղում երևացել են հետ։ Երևն է, ոչ։ Երևն է տենց։ Համենայն դեպս այս պայն շոշափվում է աղվեսների կամ թափառող շների։ Դա մենք չենք պնդում, դա թող փորձագետները պարզեն, բայց որ քաղաքացում պատճառվել է ընտանիքի անդամին, ովքեր որ թոշակառուներ են, վարկով վերցրած խնամում են իրենց հանապազորը հասնեն վաստակում, մոտ պատճառվել է 8000 ԱՄՆ դոլարի վնաս, 7000-ից 8000։ Ամուսինները շոկի մեջ են, նման բան երբևէ չեն տեսել, պատկերացում չունեն, ոնց էր հնարավոր։ Ասում են նաև հնդկահավերի ու բադերի կողմից թուղթ դրված մոտ 250 ձվից այլևս ջութ դուրս չի գա։ Մեծ վնաս են կրել։ Սաղ ձվի վրա սաղ տատերը բանը սաղ թոքսինը ստացող։ Այս մի բուն է դա։ 7-ից 8000 դոլար։ Ոյ մամա, ինչերեսին որ տարի պետք է պահես վրա կրկնակին պետք է առնի։ Այդքան ծախսենք դեսեբները։ Վարչական շրջանի ղեկավարին, Վաղարշապետի քաղաքապետին, Արմավիրի մարզպետին ու նաև էկոնոմիկայի նախարարին են դիմում ամուսինները։ Նրանց խնդրանքին նաև համագյուղացիներն են միանում, կոչ անում ծանր վիճակում հայտնված մարդկանց միայնակ չթողնել։ Համայնքային ոստիկանը ծանոթացել է վիճակին, փաստաթղթեր կազմել։